Երկրի թիվ մեկ թոք շողույի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամութներն է, բարի երեկո, ծանոթացեք այս ըրվակենային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մասը, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել, իսկ հիմա բարի դիտում սկսեցինք։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգտությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Ի դեպ, բյութի ֆաբրիկում անցնկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմաններ գծողը դու ես։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը, Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում և Լոս Անջելեսում։ Levon Travel Լիդան 26 տարեկանում հանդիպեց Արթուրին և վերջինիս հետ ընտանիք կազմելու որոշում կայացրեց։ Նորաստեղծ ընտանիքի առաջին պայքարը երեխա ունենալու համար էր և տարիներ պահանջվեց զույգից այս պայքարն ավարտին հասցնելու համար։ Քառորյա և 44-օրյա պատերազմները, ջերմուկի հայտնի մարտերը, Արցախյան վերջին իրադարձություններն ու մոր առողջական խնդիրները խլեցին Արթուրի ընտանիքից երջանիկ լինելու հույսը։ Արթուրի և Լիդայի ընտանեկան դժվարությունների, ֆինանսական ու առողջական խնդիրների, ինչպես նաև ստեղծված իրավիճակում նրանցից յուրաքանչյուրի պայքարի մասին կխոսենք երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Տան հարսը կիսաբաց լուսամուտներից ներս։ Լիդա Հովանիսյանի տան հարսի կյանքի պատմությունն այսօր մեր ուշադրության կենտրոնում է, եկեք հրավիրենք նրան տաղավար։ Բարի երեկո, երբ ինչ պայմաններում դարձաք այդ տան հարսը դուք, տիկին Լիդա, 26 էիք, դա լսեցինք, երբ ոնց եք ծանոթացել ապագա ամուսնու հետ? Միջնորդի ծանոթությամբ։ Ահա, ով էր միջնորդը, ինչու էր, ձեր կողմից էր, նրա կողմից էր։ Ամուսնուս հորաքույրն էր։ Ահա, ձեզ գիտեր, ճանաչում էր։ Ճանաչում էր, հա, դե հորաքույրն ասաց, որ լավ տղա կա, ուզում է, որ ընտանիք կազմի, ուզում է, որ ծանոթացնի, ես այդ վաղ հրաժարվեցի, ասի չէ, թե հելը չեմ ուզում, բայց որ նենց ստացվեց, ամուսինս դեռ Ռուսաստանի դաշտությունում էր այդ ժամանակ ապրում, եկավ փաստաթղթերի համար, անձնագիրban պետք է փոխեր, ու եկավ, տեսավ, ծանոթացանք, ծնողներս հետ ծանոթացա, տեսա, որ չէ, ինքը խելացի, նորմալ, դաստիրակված ընտանիքի ազնավորությունը, կարելի է ընտանիք կազմել և ապրել։ Նաև ձեր ճաշակով ոնց հասկանում է։ Հա։ Քանի տարեկան էիք։ 26։ Այդ ժամանակ 26 տարեկան էիք։ Իսկ կրթվելու, շարունակելու ուսումը, բան, նման նպատակներ ունեիք դուք։ Սովորել եմ դիզայներական ֆլորիստիկա, ծաղիկների ձևավորմամբ, որպես ես սիրում էի, զբաղվում էի, այդ ժամանակ… Բայց որոշեցի գնալ ձևավորել ձեր ամուսնական կյանքը, ոնց հասկանում եմ։ Դե սովորեցի, ավարտեցի, նոր հետո ամուսնացա արդեն։ Ոնց հասկանում եմ, շատ կարճ ժամանակ եք ապրել միասին Հայաստանի Հանրապետությունում, միանգամից… Մեկնել եք Ռուսաստան, արտագնա աշխատանքի է։ Ամուսնս, որ ընդեղից էր եկել, գիսրուս էլ էր այնտեղ այդ ժամանակ մնում, մի քիչ վատ առողջ կիներ ինքը, ասեցինք ավելի լավա ընդեղ գնանք, գնացինք գիսրուս մոտ, ընդեղ մնացինք 2 տարի, հետո գիսրուս առողջական վիճակը կտրուկ վատացավ։ Դուք այնտեղ աշխատում էիք, թե ուղղակի տան հարցն էիք։ Չէ, աշխատել ենք, ընդեղ մորթիների, շուբաների ցեխ ակոչվում, արտադրամասը, այդ արտադրամասում մենք ընդեղ աշխատել ենք, ես էլ ամուսինս էլ։ Ինձ էր մասնագիտության փորձեցիք աշխատել։ Այնտեղ։
Հա, ընդհանրապես լոգիստիկայով փորձեցիք աշխատել։ Որտե՞ղ բավականին հետարքին մասնագիտություն է։ Կարողավես ժամանակակից։ Չփորձեցիք, ձեր ամուսնուն չառաջարկեցիք, սկեսրարին չառաջարկեցիք։ Դե չէ, սկեսրար չկա։ Դե դրա համար ահագին գումար է պետք, որ կարողանաս խոնը տնես, ստեղծես, աշխատես։ Դե զուտ օրինակ որպես վարկած այսօր շատ մարդիկ իրենց շնորհները հրապարակում են սոցցանցերում, այսինքն փոքր օրինակ ծաղկեփնջեր, հետաքրքիր եւ այլ զարգացնել, ինչևից է։ Ինձ համար համենայն դեպս շատ կարեւոր է, որ մարդիկ աշխատում են կապչունի։ Ես ցանկանում եմ, քանի որ շատ հաճախ երիտասարդ աղջիկները եւ չեն աշխատում, մտածում են, որ իրենց գործը միայն տան հարս լինելն է։ Ես ողջունելի եմ համարում, որ դուք թե այստեղ, թե Ռուսաստանում համենայն դեպս աշխատել եք։ Բայց տեսեք ինչ է ստացվում, որ աղջիկը այնուհանդերձ փորձել է սովորել ինչ-որ բան եւ այլն եւ այլն, բայց կարծես թե դիպլոմը զուտ միայն հանդես է եկել որպես օժիտ եւ այլն, եւ չի ծառայել իր նպատակին, որովհետեւ վստահ եմ, բայց այնուհանդերձ հարցը տամ, դուք հիմա գոնե զբաղվում եք ձեր մասնագիտությամբ։ Գոնե հիմա։ Բայց չէ։ Իսկ երբևէ զբաղվել եք ձեր մասնագիտությամբ։ Դե այն որ տանը իմ համար սիրո։ Տանը ձեր համար, այսինքն հասկանում եք, այդ դիպլոմն էլ ինքը համարվում կարծես կա, բայց ձեր խոսքը շատ ճիշտ է գնում, եւ մեր հյուրը երբ ասում է սովորեցի ու զբաղվում է, այս զբաղվելը հաճախ բիզնես մտածողության խանգարիչն է դառնում, որտեւ չպետք է մասնագիտություն սովորել զբաղվելու համար։ Մասնագիտությունը եւ բիզնեսը իրենք կողք-կողքի պետք է դառնան ստեղծարարություն, փող ստեղծելու համար, ձեր մասնագիտական աճը ապահովելու համար, զբաղվելը հոբին է։ Որքան եք այնտեղ ապրել Ռուսաստանի Դաշնությունում։ 2 տարի։ Եվ ինչու վերադարձաք։ Գիսուրիս առողջական վիճակը կտրուկ որ վատացավ։ Ինչն էր դրա վերադառնալու։ Դե այնտեղ ասացին, որ պետք է իրան տեղափոխենք Հայաստան։ Ահա։ Բժիշկների թույլտվությամբ իրան բերեցինք Հայաստան։ Ստեղ էլ ինքը վատ առողջ է, անթաթ հիվանդանոցներն ա, պարկում բժիշկների հսկողության տակ ա։ Եթե սկեսուրը վատ առողջ էր, Հայաստանի Հանրապետությունում է վատ առողջ եւ խնամքի կարիք ունի, թե Ռուսաստանի Դաշնությունում տարբերությունը որն է, դա եմ ուզում հասկանալ։ Ռուսաստանում ինքը անznագիր չուներ ռուսական քաղաքացիության ոչ մի գեցության իրավունք էլ չուներ։ Այսինքն բուժօգնություն չէիք կարողանում ապահովել իր համար։ Ապահովել ենք, միայն վճարովի։ Վճարովի ու արդեն իրենք ասացին։ Եվ դա բավականին թանկ է, պարոն Մուրադյան։ Մեզանից բան չի, էլի կախված չի իր կյանքը, որ չենք կարող փրկենք ավելի։ Երեխաներս կեսուրը ունի այստեղ Հայաստանում։ Չէ, միայն ամուսինս է։ Իսկ ինչով եք այստեղ զբաղվել, երբ եկել եք։ Երբ եկել ենք, ես խանութում որպես վաճառող եմ աշխատել։ Հետ գնացիք նույն աշխատանքին։ Հետո այգիներում գյուղատնտեսությամբ ավելի այդպես։ Իսկ ամուսինը։ Ամուսինս արդեն մտավ պաշտպանության նախարարություն որպես ինձարայող։ Ինչ զինծառայողներ, ինչ զինվորական մասնագիտություն։ Շարքային պայմանագրային զինծառայող։ Երեխաներ ունեք, քանի երեխա ունեք։ 2 բալիկ ունեմ այս պահին։ Այո։ Ամուսնությունից 3 տարի հետ երեխա չկար։ Դիմեցի հանրապետական հիվանդանոց տնօրինությանը եւ ասացի, որ սա է խնդիրը, ուզում ենք իմանանք պատճառը։ Ինձ այնտեղ վիրահատեցին Ռազմիկ Աբրահամյանի գլխավորությամբ, ամեն ինչը կազմակերպեցին, բոլորը լրիվ անվճար, դե այդ վաղ ամուսինս պաշտպանության բանակում էր ծառայում որպես ծառայող, բոլորը կազմակերպեցին անվճար, հետազոտեցին, արեցին վիրահատությունը, տեսան, որ պատճառը ինչումն է, որ երեխա չունեին, ու այդ ընթացքում, այսինքն 3 տարի դուք երեխա չեք ունեցել, չեք հետազոտվել, պատճառը չեք իմացել։ Հետազոտվել ենք, անթադ բուժումներ, դեղորայքներ, ու խնդիրը դեղորայքային բուժման ենթակա չէ։ Պատճառը չգիտենք, որ դիմեցի հանրապետական հիվանդանոց, տնօրենությունը ասեց, մենք ոչ մի բան հիմա
չենք կարող կանգնել ու ասել կամ դեղորայքային չենք անի։ Պետք է անենք վիրահատություն եւ այդ ընթացքում ձեզ կասենք։ Ու ես այդ օրը ինձ հենց թողեցին հիվանդանոցում, չեն թողել դաժե տուն գնամ, բոլորը կազմակերպեցին, գոշնորակալ եմ Ռազմիկ Աբրահամյանի գլխավորությամբ, Նունեկ Արլենովնայի, որ այդ ամբողջ փաստաթղթերը կազմակերպել են Արագի մեջ մեկ օրվա ընթացքում, ու ինձ հաջորդ օրը վիրահատեցին, ամեն ինչ նորմալ բարեհաջող անցավ։ Ես ուղղակի կարող եմ կրահել, որ Ձվարանի պոլիկիստոզի համախտանիշը եղել։ Հա, ուղղակի կրահեցի էլի, որ այսքան երկար պատմեցիք, ուղղակի կրահեցի։ Իսկ Մարոկյան դա անվճար հենց տեղում վիրահատում էր, որ ասում է գնացի չթողեցին։ Չէ, ուղղակի հավանաբար, հա ինքը այսպես մի քիչ, չէ, հավանաբար այսպես է, ընդհանրապես ուղեցույցով, եթե դեղորայքային կոնսերվատիվ բուժումը արդյունավետություն չի ունենում, առաջարկվում է Ձվարանի պոլիկիստոզ հատվածի մասնահատում, որպիսի ինքը չտարածվի այլ առողջ մասի վրա, եւ այդ առողջ մասը արդեն կարողանում է ձվազատում լինել եւ հղիանալ։ Հավանաբար դա է եղել պատճառը, ուզում եմ ասել, որ այդ ամբողջ գործընթացը վիրահատության եւ նախավիրահատության հետազոտությունները կատարվել է անվճար, բնականաբար զինծառայողի կինը։ Ամուսինը անցել էր զինծառայության, հետևանքները, ինչպես հասկանում եմ, դուք նաև ձեր բարի ուղիղի իմաստով, առողջության անվճար սպասարկման իմաստով եք գրել։ Անահիտը Հայրապետյան ձեր սկեսուրը հիշեց որդու որոշումը, ինչպես անցնել զինծառայության։ Բանակի չեկավ, հետո ասեց մամա, ասեց ֆորման սիրում եմ, ուզում եմ ծառայել, ասի դե ծառայի այ բալայճանը։ Ուտենցեր մի քանի տարի ծառայեց ու սկսեց այս պատերազմները վրա ամբողջ ընթացքում նայել առաջնակցում կանգնած։ Հիմա էլ է կանգնած առաջնակցում։ Մենք շատ դևեղա, ճիշտ ասած, բայց համոզ է, ձեզի բոլորից համոզ է, սիրում եմ, ուզում եմ ծառայեց, հենց էլ համաձայն բակի չան, միշտ կարամանեմ, եթե իր աշխատանքն է ինքը սիրում, որ այդ ֆորմեն հագնի, հիմա էլ շատ վատ վիճակում, վարդին իսում այդ սարի գլխին կանգնած է հիմա։ Դուք էլ եք դեմ մարդկանց շարքին դասվում ամուսնու որոշման հետ կապված։ Չէ, չեմ դեմ չեմ որոշմանը, ուղղակի որ տանից շատ է բացակայում, հեռու է լինում, ամիսներ է տևում, երեխան արդեն մեծ է, հասկանում է, նեղվում է, ասում է ուրիշների պապան իրանց կողքն են, ինքը պապան չի կարում գա։ Երեխաներից ո՞ր մեկն է մտքի հեղինը։ Աղջիկս։ Քանի տարեկան է։ 5 տարեկան։ Փոքրը ինչքան է։ 1 տարեկան։ Ես կարծում եմ, այստեղ մի հատ նուրբ բան եմ ուզում ձեզ հարցնել ու կարծում եմ, ես չեմ սխալվում, մայրիկի սրտնեղումը կապված է նրա հետ, որ ձեր ամուսինը որոշեց զինծառայող դառնալ իր հիվանդության հետ կապված, հա, որ անվճար բուժ սպասարկվեր, երբ որ Ռուսաստանից եկաք։ Դա էլ էր պատճառներից մեկը, որ ուզեց, բացի իր ցանկությունը զինվորական համազգեստակել։ Չէ, ինքը աշխատում էր որպես ախրանիկ էլիտար շենքում, ինքը աշխատում էր, ամուսինս աշխատանք ուներ։ Բայց այս դեպքում ձեր ծնողը չէր կարող անվճար, իր ծնողը անվճար չէր կարող սպասարկվել։ Ահա, այ դա եմ հենց ուզում, այս դուք Ռուսաստանից դրա համար եկաք, որովհետև այնտեղ հնարավոր է ահագին գումարային հետ կապված վիրահատությունները, կիսուրից 600-ից 800 հազարի վիրահատություն այստեղ արել են հիվանդանոցում, հա, որպես զինծառայողի մայր։ Որպես զինծառայողի մայր։ Այդ այլ դրա համար էլ մայրը սրտնեղվել է, որ իր հիվանդության պատճառը ևս հանդիսացել է պատճառը։ Տիկին Մանուկյան, գիտեք, դա կոչվում է արտոնություն զինծառայողին, ընտանիքի անդամին։ Ես որպես այդպեսին կարծում եմ բավականին նորմալ է, երբ որ մարդը անցնելով ծառայության հաշվի առնում արտոնությունները, միաժամանակ նորմալ չի, ձեր մասին չեմ խոսում ընդհանրապես, երբ որ օրինակ մարդը անցնում է կարևորագույն այդ աշխատանքին զինծառայության միայն արտոնության համար, այսինքն գնամ, գլորեմ ամիսներ եւ այլն, որպեսզի օգտվեմ, դա նորմալ չի, բայց ինքնին որպես այսպես բոնուս միանշանակ նորմալ է, որ ընտանիքը դա էլ է հաշվի առնում։ Չէ, բայց մայրը սրտնեղում է, որ կարող է իր ворթու կյանքը կորցնի նրա համար, որ իր ընդհանրը անվճար բուժման համար, այսինքն իր առողջությունը փրկելու համար, այստեղ պատերազմների ընթացքը, անթատ պատերազմների շրջան եւ այլն, զինծառայությունը կարծում եմ ենթադրումա նաեւ այդ իրավիճակը կանոն քննիներով է, դուք խնամում եք նաև նրան։
Ինչ խնդիր ա եղել, որ այդքան տենց սրտի արիթմիա ունի, շողացող արիթմիա ա կոչվում։ Վիրահատվել եք։ Անթադ հետազոտվում ա եւ բանա աղին պոլիկի ինչ պարապրակտիտա հաստաղինքի վրա ուռուցքային բանկա գոյացություն գոյացությունա, որ էտի վտանգավոր է շատ։ Մենք ամեն անգամ էտի հետազոտվում է հիվանդանոցում, ուռուցք է թե պարապրոկտիտա, դրանք տարբեր բաներ են։ Ինքը ուռուցքի պես բան է։ Չէ, ուռուցք է, չի կարա պարապրոկտիտը, դա ընդամենը թարախակույտ է, իսկ ուռուցքը դա հաստաղի քաղցկեղ պետք է լինի, որտեվ հաստաղում ուրիշ չի լինում, այսինքն ուղիղ աղիքին։ Դե դրա ձեր պարապրակտիտ։ Հա, պարապրակտիտը դա ուռուցք չի, դա ուղակի թարախակույտ է, որ անընդհատ լցվում է, անընդհատ բացում են, վիրատում են, մաքրում են։ Հիմա տեսեք, մի բան էստեղ էլի շտկեմ, որ դուք իմանաք, ճիշտ ասած սկզբից, որ այդպես ողբերգական նկարագրեցիք ձեր մայրիկի, հասկի սուր մայրիկի իրավիճակը, ես պատկերացրեցի, որ քաղցկեղ ունի, բայց հիմա մի բան ասեմ, քանի որ շողացող առիթմյան այստեղ հիմնավորված կլներ, պարոն Նուրիջանյան, այդ աշխատանքին գնալու հաշվի առնելով արտոնությունները, եթե գնալու եք շողացող առիթմիայի վիրահատական բուժման միջամտությանը, բայց եթե դա չի առաջարկվել, ընդամենը բուժումը, շողացող առիթմյան բերում է բավականին լուրջ հետևանքների, դու կարող էիք ունենալ հաշմանդամության կարգ և դրա հիման վրա անվճար սպասարկվել, որտև դա մինչև կյանքի վերջա։ Եվ դրա պատճառով ձեր ամուսինը չգնար, եթե ինքը այստեղ արդեն աշխատում էր որևէ անվտանգությունում։ Ինքը ասել զուտ առողջականի կամ չէ, ինքը սիրում այդ աշխատանքը։ Դա տեսանկյունից նայեք, վարկածները, օրինակ, եթե կա անառողջ կին, բոլոր ընտանիքները չէ, որ բյուջետային արտոնություններով են լուծում խնդիրը, միայն, օրինակ, տղան կարող էր մնալ Ռուսաստանում մի փոքր ավել գումար աշխատեր, այդ գումարով բուժեր կամ չգիտեմ, օրինակ, աշխատող կանայք կան, ընդունենք, աշխատում են 300,000 դրամ, փոխարենը 100,000-ով դայակ են վարձում մեկին խնամելու, այսինքն լուծումները բազմաթիվ կարող են լինել, այսինքն ես չի, որ դա կարծում եմ, երևի թե միայն մոր համար չի ընդունվել ծառայության, ես հակված եմ այդպես մտածելու, ճիշտ է։ Իրականում թե ինչ ներս հիմնական սրտնեղելու պատճառը մենք լսել ենք ու դրա մասին կպատմենք, տան հարսը եւ իր շուրջ կատարված իրադարձությունները շարունակելու են մնալ մեր ուշադրության կենտրոնում դադարից հետո։ Սեղմեք Ջոյն Կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ, մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Beauty Fabric-ն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabric-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարձահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabric։ Մեր 40 տարվա փորձառությունը ձեր ապահով թռիչքների եւ փափուկ վայրիչքների գրավականն է։ Գրասենյակներ Լոս Անջելեսում, Երևանում, կները հարմար բոլորի համար։ Վստահեք մեզ ձեր բոլոր ճամփորդական հոգսերը։ Ձեզ կմնա միայն վայելել թռիչքը եւ հագիստը Levon Travel-ի հետ։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Տան հարսը Տիկին Լիդան այսօր մեր տաղավարում է։ Եթե ցանկություն ունեք օգնելու կամ օգտության ձեռք մեկնելու պարզապես այս ընտանիքին, կարող եք այցելել մեր պաշտոնական կայք kisabatslusamutner.com։ Այնտեղ կգտնեք ընտանիքի մասին պատմող հոդվածը եւ այնտեղ էլ կա մի կոճակ, որը սեղմելով կարող եք առցանց նվիրատվություն կատարել։
Այլ տեսակ օգնություններ առաջարկելու դեպքում նաև կարող եք օգտվել մեր հեռախոսահամարից +3743 49 33 17։ Մենք հասանելի ենք նաև Viber ու WhatsApp հավելվածներում։ Արթուրի մայրիկը իր անհանգստությունների եւ անցած ճանապարհի մասին Արթուրի մեզ հետ զրույցում հիշել է։ Եկեք լսենք այդ հատվածն էլ։ Կարոլյային գնաց, համայրա մի ամիս Թալիշ մնաց, Կարոլյային ինքը Կոսովոյում էր, ինքը եկավ մի 3-4 օր հետո, սեպտեմբերի 17-18-ին եկավ, 4 օր հետո, տրիվոգայով իրան տարան, զանգեցին տրիվոգայով առիջաստ, ինքը գնաց, ասեն արդեն պատերազմա, զանգեցին, ես Վեշերբան մի քիչ շոր մոր հավաքեցի, եկավ սենց կեղտոտ մրոտ բաթարիշից են գալի, իսկ ես 44-ում էլ 3 օր թե 4 օր երևի չեմ էլ չում քանի որ ամթով տանն էր վիրավորվեց հազեն հասնեն Երևան։ Դե դրանից հետո նորից ինք ասեց պտի ծառայիմ, այդ ոտքը որ իրա բարձվել է ծունկը, ինքը դրանց հետո ծանել աշխատանք, նորմալ երկար քայլեն, տենց բաներ չի կարող անում, երկու կանգար ոտքով որ քայլի, պտի անպայման նստի կամ կանգնի, ոտքը բարակում էլ այդ վերքի դրանից հետո, սնունցումը նորմալ չի ստանում ոտքի։ Ձեր սկեսուր ի պատմելով նա ձեր ամուսինը ընդհանրապես կարծես տպավորություն է որ պիտանի չէ ծառայության, ի՞նչ խնդիրներ են ծնկի հետ։ Դե վիրահատել ենք, սա ասկոլկաներ է ոդքը։ Ուհ։ Եվ այդ ամբողջ խնդիրը։ Չէ, տեսեք, ուրեմն տիկին Լիդա, եթե վիրահատել են բուժումը ընթացքի մեջ եւ բուժվող է, այդպես լինում է, այսինքն ինքը կարող է հիմա բուժումը ստանալ, վերականգնվել, շարունակել։ Ինքը բայց կան վիրահատվել է, բուժում անցել է, բան Օրբելի հիվանդանոցում վերականգնողական, զինվորի տանն է անցել վերականգնողական կուրսեր։ Ամեն դեպքում տեսեք, պարոն Մուրադյանի հարցի հետ կապված, կա որոշակի ժամկետ, ընդ որում նույնիսկ քաղաքացիական ոլորտում աշխատանքային օրենսգրքում դու չես կարող հավերժ գտնվել անաշխատունակության մեջ, եթե Եթե հիվանդությունը օրինակ անբուժելի է, ընդունենք կորցրեց աչքերը զինծառայողը, կամ բուժումը երկարատևում, արդեն ինքը արձակվում է ծառայությունից, թոշակավորվում է, եթե փաստաթղթերը խզում են պայմանագիրը, անցնում է զինվորական տեսակի, այսինքն շարունակում է ծառայությունը ձեր ամուսինը։ Հա, դրա մասին է խոսքը, որ մասին հիմա ինքը սպայ, մենք երևի թե այսօր բոլորս ձեր ընտանիքին ողջունելով հանդերձ, որտեվ դուք եւ զինծառայողի ընտանիք եք եւ ճանապարհ եք անցել եւ երևում է որ կազմակերպված եք, ուզում ենք հասկանալ օգնության այն ձևը, որը պետք է ձեզ ձեռք մեկնենք, միգուցե մեր դիտանկյունից, մեր խորհուրդներով, կամ որ մարդիկ հասկանան, ինչ է պետք անել ձեզ համար, եթե ամուսնու առողջական վիճակը թույլ է տալիս, որ նա պահում է հայրենիքի սահմանները, երեխաները առողջ են, փառք տիրոջ, սկեսուր մայրիկին հասցրել եք, վիրահատել եք եւ ձեր խնամքին է, ստացվում է, որ կազմակերպվել եք, ինքնա կազմակերպվել եք, ինչով կարող ենք մենք փաստացի ձեզ օգտակարներ, ինչ է պետք ձեզ, ձեր ընտանիքին, որ էլ ավելի առաջ գնաք եւ լիարժեք ապրեք Հայաստանում։ Մենք հող ունենք, տնամերձ հողատարածք ունենք, ամուսինս որ 44 օրյա պատերազմի ժամանակ վիրավորվեց, զինվորի տանից բարերար էր հայտնվել, զանգահարեց մեզ, ասեց ինչի կարիք ունեք, ինչի խնդիր ունեք, երեխաներին եկավ հագուստով, սնունդով, ամեն ինչով օգնեց, աջակցեց ու իմացավ, որ այդ դժվարությամբ, ասենք, վարձով ենք մնակվում, դժվար այդ վարձ տալը, ասեց ես ձեր համար փորձեմ ինչ-որ նվիրեց, հիմա տուն է պետք հողի վրա, ճիշտ է, մենք ունենք այդ հողատարածքը, այդ համարձակությունն է պակասում, որ ձեր հողատարածքը ունենք, ուղղակի չենք կարողանում ինչ-որ շինություն, ոչ մի կերպ ինչ-որ բան անենք, արդեն հես 2021 թվականին այդ հողամասը առել են, տնամերձ հողամաս տվել են ամուսնուս անունով։ Տանը աշխատում է միայն ամուսինը։ Միայն ամուսինս աշխատողը, հա։ Տիկին Լիդա, ես փորձում եմ մի ուրիշ ուղությունից նայեմ, ու տպավորություն է ինձ մոտ, որ տանը սրտնեղում են բոլորը, որ Արտուրը տանը չէ եւ ձեր կողքին չէ։ Այդ թվում նաեւ դուք, ձեր երկու երեխաների ծնունդի ժամանակ հայրը երեխաների,
Եղել է մոր կողքին։ Չէ, մեզ մոտ չի եղել։ Ուր է եղել երկու դեպքում էլ։ Աղջկա ծնվելու ժամանակ եղել է Կոսովոյում։ Խաղապա առաքելության էր այդ ժամանակ։ Լավ էր, նորմալ էր, բարեհաջող էր ամեն ինչ։ Այնտեղ աշխատում էր, ասենք ժամանակին գումարը տալիս էին, լավ էր։ Այդ բարձր էր, չէ՞, վարձատրվում անհամեմատ։ Հա, մոտ 350 000-ի կարգի։ Դրա՞, այդքան դրա, 350 000, ճիշտ ասած ես լսել եմ, որ բավականին բարձր են վարձատրվում, դե ինչևից է։ Չէ, Կոսովոն այդքան չի, ավելի շատ Աղվանստանի գումարն է։ Հենց Աֆղանիստանում ես լսել եմ, որ այնտեղ խաղապահները բավականին մի քանի հազար դոլար աշխատավարձ են ստանում։ 4 տարվա ծառայող էր, նոր առաջին անգամ ինքը մեկնեց Կոսովո ծառայության, առաջին անգամ դեկտեմբերին գնացին։ Երեխային երբ է տեսել ծնվելուց հետո։ 8 ամիս հետո։ Իսկ երկրորդ երեխայի ժամանակ ուր է եղել։ Այդ ժամանակ եղել է Արցախում բլոկադայի ժամանակ։ Այսինքն 9 ամիս էլ ոնց հասկանում եմ շրջափակման մեջ եմ մնացել։ Դժվար է իհարկե պատկերացնել կյանքի։ Դուք պատկերացնում եք, մայր, հա, ինչքան էլ որ կադրերով անցնում է կնոջ աչքի առաջով։ Հարույցա, մի կներեք տիկին Լիդա ջան, ձեզ մի փոքր տեսեք։ Երիտասարդ աղջիկ եք, Փարք տիրոջ ամուսինը ողջ է։ Երեխաները տեսեք, ես բան չունեմ ասելու, շատ դժվար է, բայց հարյուրավոր հազարավորներ աղջիկներ հերու բոլորից, ամուսինը զոհվեց, չգիտեմ, երեխան զոհվեց եւ այլն, ես կարծում եմ, որ կներեք, սա շատ սուբյեկտիվ եմ ասում, ձեր տրամադրությունն ու տրամադրվածությունը, որ ամեն ինչ շատ սարսափելի է, մի փոքր չափազանցված է, ես կարծում եմ, դուք դե ցավոք սրտի ավելի վատ օրինակներին նայեք, որ երեխան ծնվեց, լավ, հայրը էստեղ չէր, դե հիմա Ռուսաստանում էր, թե Կոսովոյում էր, եկավ, չէ՞, հայրը, այսինքն դա սարքել որպես մի մեծ հուզմունք, որ ծնվեց ու երեխան ծնվեց։ Պարոն Նուրիջանյան, այո, երբ որ դուք ունենաք երեխա, ու որ ինչ եք ձեր նորածին երեխային չեք տեսնի 9 ամիս, հետո արդեն որ երեխան ծնվեց, զոհվեցին հարյուրավոր տղաներ, այդպես էլ չեկան, պարոն Նուրիջանյան, ինչ կարծում եք, համեմատությունը իրար հետ ամեն դեպքում չէ, ես ինքս ինձ թույլ չէի տա անել, բայց եթե այդպես եք կարծում, ուրեմն հենց այդպես էլ, այո, կարծում եմ, ես նշեցի չափաշատա մի քիչ տեղ հուզմունքի, կներեք, ես ինձ թույլ կտամ, ինչի՞, գուցե նրա հոգե հուզական վիճակն է շատ, բայց միևնույն ժամանակ ես որպես հայր ասում եմ, մի տեսակ դժվար եմ պատկերացնում իրավիճակ, որտեղ դուք ու երեխային ծնվելուց հետո 9 ամիս ծնողներին, որ իրենց երեխաներին տեսել են, մեծացել են ու հետո չեն տեսել, այլևս չեն տեսել, ինչու եմ ես ծայրահեղ օրինակը բերում, որպեսզի մեր տիկնոջը ներկայացնեմ, նույն այդ երեխաները կարող էին չծնվել, հիմա ծայրահեղ օրինակները իրար համեմատելու չեն եկել, այսպես տեսորեն մոտենա կյանքին, տեսեք, ամուսինը կա, սկեսուրը օգնում է, երեխաները առողջ են, ինչպես նշեցիք, հողատարածքը կա, պետք է աշխատել, ստեղծել, այսինքն ծայրահեղ վատ չի, վատը այն ընտանիքներում է, երբ ամուսինները չունեն ձեռքեր, ոտքեր, երբ երեխաները, տեսեք, ցավոք մենք ունենք մի իրականություն, որի հետ ուզենք թե չուզենք առաջվում ենք, մենք ունենք 18-20 30 տարեկան երիտասարդ տղաներ, ովքեր ունեն ընտանիքներ եւ ձեզ նման երիտասարդ կանայք, ովքեր չեն կարողանում իրենց շնորհոքը անձամբ կոչկել, էլ ուր մնաց աշխատեն, երեխա պահեն, լավատեսությունը իմ առաջնային խնդիրը, ես ամեն ինչ նայում եմ մեր տեսանկյունից, է մեր արժեքների համակարգից, ես մարդում ճիշտ է, ինքն ասում է, ես համաձայն եմ, որ ամուսինը գնացել է, բայց ինքը համաձայն չի, որովհետեւ եթե երբ որ ասում է, բայց արդեն նշանակում համաձայն չի, բնականաբար բոլորն են պետք է տալ Աստծուն ունենալու համար, մեր հայրենիքի պաշտպանին, պաշտպաններից մեկին, ով Փառք Աստծո ողջ է մնացել, այսօր տուն ու տանիք է պետք, որտեվ տիկին Լիդան մենակ մի դեպքում ժպտաց, երբ խոսեց այդ հողատարածքի վրա տուն կառուցելուց, կարծում եմ սա պետք է բարձրաձայնել եւ հետո իրեն կորոշեն, եթե կունենան օգնություն, ինչ մտպավորություն է, որ դուք ուզում եք մարդկանց արգելել, հուզվել, որ շատ ավելի վատ իրավիճակում մարդիկ էլ, այո, կան, չենք կարող դա ժխտել, բայց դա չի նշանակում, որ մի քիչ ավելի տանելի պայմաններում մարդը իրեն ամեն օր պիտի համոզի, դե գիտես ինչ, ավելի վատ կարող էր լինել։ Այո, մենք ափսոս, որ այդ ժամանակա հատվածներն ենք ապրում, որ մեր հոգեհուզական վիճակը այն վիճակա, որ երկրում ստեղծված իրավիճակը
մեր իմունիտետի վրա բացասաբար է ազդել, հա, մենք ամենավատ բանը ծայրահեղ վատի հետ համատելով փորձում ենք հանգստանալ, հա, բայց իրականում ես երկու կողմի հետ էլ համաձայն եմ, ուղղակի մենք այդ իմունիտետի գոյությամբ ենք դիմադրում այդ իրավիճակին, բայց իրականում ես հույզերի ամենաառատ բաժինը այդ պետության բացակայությունն է այս անձի ընտանիքում, հասկանում եք, ինքը խոցելի իրավիճակ է, խոցելի իրավիճակ, հայրենապաշտպանի ընտանիքում ծնվում է երկու դեպքում էլ երեխա, որի բացակայության պատճառը պետությունն է, հա, տվյալ դեպքում պետությունը այդ ընտանիքում չկա, գոյություն չունի։ Իսկ պետությունը ընդհանրապես, որ ստեղծվում է, հա, հիմնական նպատակը բարեկեցությունն ապահովելն է, հա, տվյալ հասարակության անվտանգությունը, արժանապատիվ ու ազատ կյանքի ապահովումն է, հա։ Հիմա այս 4 հանգամանքներից ո՞ր մեկն է ընտանիքի մեջ եղել, որը մեկը չի եղել ու մեկ էստեղ նստած, նայեք, նվիրատվություն անող է եղել։ Պարոն Եգանյան, ինչու չի եղել պետությունը։ Այսօր այս մարդու օքսերի մասին խոսում են ոչ պետական վայրերը, հա, այս մարդը խնդրում է օգնություն, էլի ոչ պետությունից, հասկանում եք, այս ամեն ինչը 30 տարվա դիտավորյալ քաղաքականության հետևանք է, պետք է ամեն խնդիր լուծի հասարակական սեկտորը։ Ես ուզում եմ այդ հուզմունքների հատվածի մասին կոնկրետ խոսի նաև մի կին, ով իր դստեր կողքին է եղել այն ժամանակ, երբ նրա ամուսինը գտնվում էր շրջափակման մեջ, ինչպես մեր 100 հազարից ավել այլ հայրենակիցները։ Լուսյա Հովանիսյանը ձեր մայրիկն է պատմել մեզ այդ շրջանից, եկեք լսենք դրան։ Լացում էր, ինքը երեխեքի խոսալուց, դե աղջիկը շատ դիվար, ասենք, կատնվում էր հեռախոսը, պապա արի, պապա ստեր, պապա ձեզ, ինքը գլուխը կախում էր, լացում էր, վաղտերը շատ ծանր օրեր ատարել ինքն դեր, սովազ, ծարավ, օրերով 6-7 օրը ոչինչ չեն կերը, ոչինչ, իրանց կռվողների հետ, ահա որ վիճակում ա եղել, ահա որ, ես որոշել էի նկարահանեմ, ճիշտն ասած ես դե որ չեմ կարողանում հեռախոսել, չկար ձեռքիս, ինքը եկավ ավան, մենք ավան ենք ապրում, ես հետը գնացի, ճանապարհին կինն ու աղջիկը տեսամ, աղջիկը սառել էր, գրկել էր, հորը սառել էր, ինքը վատացավ էր պահին, ահա որ վատացավ, քրտին գրկելը չի հասկանում, ինքը մի ամիս երևի չէր հասկանում երեխեն, այնքան վատ էր համար առողջական, հոգեկանը, մի տեսակ էր ինքը, չէր կարողանում կենտրոնանալ, երեխուն գրկել։ Որքան էլ ոմանց համար զարմանալի թվա, բայց մորից բացի հայրն էլ է կարևոր, գիտեք, երեխաների կյանքում։ Դուք ենփաստն եք արձանագրում, որը որ պետք է ամեն օր ասել այս եթերից, տարբեր եթերներից, որովհետև այդ մոր գերիշխանությունը բերում է նրան, որ հաճախ հորդերը կարող են կանտեսել, բայց խոսքս ես տեսանտից հետո ուզում էի ուրիշ բանի ուղղել, Տիկին Լիդա, ինձ թվում է դուք ավելի տոկուն եք, կարող եք ավելի շատ ստեղծել, եթե երկու կողմի մայրիկները, ինչպես բժիշկ Մանուկյանը ասեց, չզբաղվեն ողբերգականացմամբ իրավիճակը, այն որ ծանր է եղել եւ, չգիտեմ, մեր ապրումակցումը ունեք, դա հաստատ է, բայց երկու սերունդները հիմա որ բախվեն, դուք կարող եք ուրեմն տուժել, որտեւ մայրիկը հենց սկսեց այդ իրավիճակը նկա, մենք հազիվ ձեզ մի քիչ ժպիտի էինք բերել, նորից կծկվեցիք, նորից ընկճվեցիք, ես ձեզ ուղակի խնդրում եմ, նաև պահանջում եմ, հանուն ձեր երկու երեխաների եւ ձեր գեղեցիկ ընտանիքի, այդ գլուխը բարձր պահեք, մեջքն էլ, որից որ հաստատ մտքերը ավելի լավ են աշխատելու եւ ամեն օր այն փշուր քարը քարին դնելով ամեն ինչ կկառուցվի։ Գիտեք ինչ, ինձ թվում է Լիդայի դեպքում նախ ինքնուրույնությունն է պետք, որովհետև սկեսուրը ուժեղ կին էր, մայրիկը ուժեղ կին էր, երկուսն էլ ունեն հստակ պատկերացումներ ինչ պետք է անել, հանձնարարականներով նաև տիկնոջը, ու նաև ամուսինը, որը շատ հաճախ իր կողքին չէ, եւ այս կնոջը դժվար է տան հարսը լինել, սպասարկել բոլորի շահերը, պատկերացրեք, նաև կարող է այդպես լինել, իսկ թե այս ամենի մասին ինչ է մտածում Լիդայի ամուսինը, Արթուրը Ղազինյան, մենք լսել ենք եւս։
ես դեկտեմբերի 7-ին վերջին անգամ գնացել եմ Արցախ, որ ամսի 9-ին պիտի բարձրանային դիրքեր ու ճանապարհը փակվեց։ Նոր հունվարի 11-ին էլ տղասա ծնվել, եկել եմ սեպտեմբերի 26-ին, նոր առաջ անգամ տղայիս տեսել եմ 9 ամսական ժամանակ։ Դժվար էր, բայց դե ինչ արած։ Իզնի շատ իրանք են ծառայել, էլի անընդհատ ասենք այս Ղարաբաղի դեպքերին, որ զանգել են տուն, ասել են Արթուրից ինչ խաբար կա, Ղարաբաղ կռիվա սկսել, երեխին է գնացել լացելով, տատի մամա վերկացեք, պապայն ընդեղ սպանում են վերկացեք լացելով, ասենք իրենց շատ են ծառայել, իզնից ավելի տենց վիրավոր բերել են տուն, եկել հիվանդանոց տեսել են այդ վիճակով, սկորից իջացնում են բան, ամեն ինչը մեզնի շատ են անցել։ Դե պուճուրը չի հասկանում, մետը դե 5 տարեկան է, հենց լսում էր, որ պիտի գնամ պոստեր, նեղում էր, լացում էր, պապա ջան մի գնամ, իրա բարերով ասում էր, լույսերով գնամ, ութերով արի, բայց մի գնամ պոստ։ Տիկին Լիդա, դուք որպես կին, ես ձեզ խորհուրդ կտամ դիտել այս հաղորդման սարերով, ձորերով թողարկումը, փնտրեք համացանցում, եթե չեք դիտել, որտեղ որ արցախցի կինը նկարագրում էր, ինչպես է 8 երեխաների հետ, շրջափակումից անտառներով, սարերով, ձորերով մազապուրց փախել, բայց պատկերացրեք իր էնտուզիազմը ու այդ լավատեսությունը ու ուժը մենք այստեղ նստած զգում ենք։ Այն որ զինծառայողին պետք է այո, պետությունը ապահովի առողջապահության, բնականով ընդ որում այն հեռավորության վրա, որ նա երեխաների հետ շփվի եւ այլն, դա կասկած, դա չի քննարկվում, այո, բայց որպես այդպիսին չունենալ իմ կարծիքով լավատեսություն, շնորհակալ լինել, որ այս տարի հողի հարցը լուծվեց, նվիրեցին, մյուս տարի էլ լավ կլինի եւ այլն, իմ կարծիքով դա ձեր ընտանիքին է վնասում եւ ուրիշ ոչ ոքի։ Այսինքն այդ հուսահատությունը, որ ամեն ինչ վատ է, պետք է սկալ, ողբալ եւ այլն, կարող է ուրիշի համար, իմ համար օրինակ ես ազատ եմ ասելու կարծիքը, համեմատած ուրիշների, մենք բոլորս ենք համեմատում մեր կյանքը։ Այո, ես կարծում եմ, որ երբ որ դու տեսնում ես քո կողքին կան ավելի վատ ապրող մարդիկ, պետք է առնվազն ասես այս պահին ինչ լավա, որ ես օրինակ չունեմ այս մեծ խնդիրը։ Ես կարծում եմ, որ երբ որ դուք այդպես տրամադրվեք, որ կարող է լավ լինի, պետք չի ամեն ինչից այսպես հուսահատվելու սկալ, հենց արդեն ձեր կյանքն էլ կարող է փոխվել։ Դադարից հետո մենք վերադառնում ենք Տիկին Լիդային, տան հարսը շարունակում է մտքերը կիսել մեզ հետ։ Սեղմեք Ջոյն Կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգտությամբ։ Բյուտի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել Բյուտի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ Բյուտի ֆաբրիկում անցնկացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյուտի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը, Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel Տիկին Լիդան տան հարսը չէր էլ կարող պատկերացնել, որ 26 տարեկանում ամուսնանալու որոշումը հետևանքներ կարող է ունենալ, որոնք դժվար են։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք եւ իհարկե հիշեցնում, այստեղ հայտնված մեր հյուրերին դուք ունեք հնարավորություն օգնության ձեռք մեկնելու այցելելով մեր պաշտոնական կայքը kisabatslusamutner.com կամ այլ տեսակ օգնություն կարող եք առաջարկել զանգահարելով խմբագրություն +374 949 3317։ Իդեպ ընտանիքի բոլոր անդամների առողջական վիճակի մասին մենք զրույց ենք ունեցել Արամուսի առողջության առաջնային պահպանման կենտրոնի ընտանեկան բժիշկ Ռուզաննա Ավալյանի հետ։ Լսենք։ Սիմվորական էր, տենց գնաց ու ընկավ պաշարման մեջ, 9 ամիս պաշարման մեջ էր այդ տղան, հետո եսավ մրսացի վանդացած, գնացինք իրան ստումբուժ ու նշանակեցինք, լավացավ, Արտուրը տարավ հերուսային մինինգիտ, շատ ծանր, մի քեր կյանքը փրկվեց, որից հետո եկավ պիտի պատվաստվեր մեզ մոտ վիրուսի համար, բայց չպատվաստվեց, թողեց գնաց ու մենք ինչքան իրա մամայի միջոցով իրան հրավիրեցինք, որ գա իրա վիճակը գնահատենք, տեսնենք
ինչ է պետք, ինչ չի պետք, համ էլ հակավիրուսային բուժման ստանակ, վակցինեն նույն չի եկել, հետո մի 10-15 օր հետո սաղսափելի գլխացավեր, սկորը էին կանչե երեկոյան, տեսել էին գլխացավը շարնակումա, տարել էին իրենց ուժերով հիվանդանոց, ընդեղ գնահատվել էր, դիագնոզվել էր սուրմինինգից վիրուսային բուժման ստացե, ոնց որ թե առանց հետևանքների, դիդայի առողջականն էլ մի բան չի, որովհետև ճարպակալում ունի երևի երրորդ աստիճան, դե դրա հետ կապված մնացած բոլոր երևույթները։ Դա ենթադրում է, որ շուտով կունենա շաքարային դիաբետ, դա ենթադրում է, որ կունենա հիպերտոնիկ հիվանդություն, ենթադրում է, որ կունենա լյարդի հեպատոզ, ներքին օրգանների ճարպակալում, այսօրը ունի ինսուլինակախյալ շաքարային դիաբետ, հիպերտոնիկ հիվանդություն, սրտի իշեմիկ հիվանդություն, իսկ վերջերս ենք ուղարկել հիվանդանոց պարկել, ուզումա ստացնել վիճակի բարելավումով դուրս ա եկել, բայց այդ քրոնիկ հիվանդություններին իրանք անընդհատ էլ պարասրվեն։ Արթուրը իհարկե դա նորից ուղարկեմ նյարդաբանի մոտ, իր այսօրվա վիճակը գնահատի, տեսնե ինչ ուզումներ ա պետք, պետքա թե պետք չի։ Երևի այս տեսակ առաջնային օղակի բժշկի մասին ենք, չէ՞, մենք պատկերացնում, որ ես տասնականի տարի այս տաղավարում նման ելույթ ընտանեկան բժշկից երևի չէի լսել, որ այսքան տեղեկացված լիներ ընտանիքի ամեն ինչի եւ անմիջական մասնակցություն ունեցար, ունենար։ Դուք լսեցիք, պարոն, մեկ տարվա բնակիչ են ես համայնքի, եւ մեկ տարվա բնակիչ են, ես միգուցե հիմա կասեք դա իր պարտականությունն է, բայց ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, բայց միևնույն ժամանակ կասենք Բրավո Տիկին Ավալյան, դուք հրաշալի կատարում եք ձեր պարտականությունը։ Եվ այց է կատարել, այց է կատարել, եկել են երկու անգամ եկել ամուսնուս տեսել է, բուժումը նշանակել է։ Ինչի՞ չասենք, եթե մարդը իր պարտականությունները անում է։ Նույնիսկ գերազանց եւ ավելին, որքան հաճելի կլիներ, որ դա համատարած բնույթ կրեք։ Ես կարծում եմ այստեղից սկիզբը առնելու է պարոն Մուրադյան, եւ քանի տարի հետո։ Այո, եւ այդպես համտեսեք անգամ շեշտեց կանխարգելիչ բժշկության ասպեկտները, որ դուք ունեք ճարպակալում, եթե այսօր այս ճարպակալումը չհետևեք, այո, վաղը կարող է ունենաք երկրորդ տիպի շաքարային դիաբետ, հիմա արդեն ունեք ճարպակալված լյարդ եւ այլ։ Այդ ամեն ինչը շատ այսպես վերահսկված եւ շատ, տեսեք, առաջնային օղակի կարեւորագույն գործառույթը դա վերահսկումն է, որտեւ այն բոլոր հիվանդությունները, որ ինքը թվեց, դրանք բուժում չունեն, դրանք ունեն վերահսկում, հա, նույն զարկերակային գերճնշումը, ձեր կիսուրոջ շաքարային դիաբետը, եւ ես կարծում եմ, որ Արտուրն էլ եւ մինինգիտը շատ լավ բուժված, տեսեք, անգամ վիրուսային սուր շնչառական վարակ տանելուց հետո կանչել է պատվաստման, չէ, գնացել, չէ, հետո վիրուսային մինինգիտա զարգացել, հա, ես ճիշտ եմ հասկանում։ Չէ, մինինգիտից հետո ասեցի, որ մինինգիտից հետո պատվաստվեք, հա, թեկուզ մինինգիտից հետո, որ հանկարծ չկրկնվի եւ այլ։ Իսկ այս ամբողջ փաստաթղթերը, տեսեք, վերականգնողական այն բուժումն է, որ այդ ձախ ծնկան հոդի բեկորային վնասվածքի հետ կապված, այսինքն այդ վերականգնողական բուժումն էլ է անցել, եւ ես կարծում եմ, ուղղակի դուք պետք է միասին երջանիկ ապրեք եւ այդ ձեր հողի վրա կառուցեք, դուք էլ պետք է աշխատեք, միասին մեկդ մեկի օգնեք եւ կառուցեք։ Այդ ամեն ինչը շատ լավ է, ուղղակի հոգեբանական կողմնա դժվար ապահովել երեխաների հատկապես, որովհետեւ այո, պարոն Նորիջյան, լավ կլինի, որ չնորանավանք եւ պետությունը որոշակի ֆունկցիաներ կատարի, բայց երեխաների համար հայեր ոնց ապահովի պետությունը, դրա լսակները ես չգիտեմ, իսկ այն, որ երեխաները պարտադիր պահանջմունք ունեն, հիմա միգուցե հակասական է թվում, կամ պետք է ընտանիք ունենան ամարտը կամ զինվորական լինի, որտեղ այո, այդտեղ շատ լուրջ բաց համանում երեխաների մոտ, եւ ինչպիսի քաղաքացիներ իրանք կմեծանան այդտեղ։ Գիտեք, ես մի ներողություն եմ խնդրում, դուք իսկ բժիշկ կին եւ բժիշկինն էլ տարբեր բաներ են, գիտեք, բժիշկ եւ բժիշկ հայրը, տղամարդ եւ բժիշկ տղամարդը, հայրը տարբեր բաներ են։ Այո, մենք էլ բացակայում ենք մեր ընտանիքում եւ բացարձակ դա մեր ապրելակերպն է։ Հիմա եթե դուք բացակայում եք, այսինքն
տարիներով, ամիսներով չեք տենում ձեր երեխաներին անչափած 1-2 տարեկան երեխային։ Այո, մարդը օրը մեջ հերթապահում է եւ 15 օրը ամսվա երեխայի հետ չի անցկացնում։ Հոգսերը չի խոսում։ Այսինքն կան մասնակիցները շատ վատ է դրա համար, մեր ազգի վիճակը սա, որտեղ մեր հայրերը այո, արցակուրթի օրերը ամսական։ Ինքը միշտ չի դիրքերում, եթե ինքը երկու շաբաթ։ Ինն ամի շրջափակման մեջ է եղել, մի տարի ու կես պատերազմի մեջ է եղել, իսկ Հայաստանը այն իրավիճակում որ միշտ տեսալնելու։ Տեսեք, դուք նոր ասացիք, որ երեխաների հոգեբանություն, դուք ասացիք հոգեբանություն, իսկ ինչքանով երեխաների հոգեբանությունը առողջ կմնա, երբ ամբողջ օրը տանը խոսացվի, տխրի, կինը լաց լինի, խոսա որ ձեր հայրը հիմա ձեր կողքին չի, որովհետև դիրքերում է, ծունկը վնասված, բայց նորից դիրքերում է, ինչքան երեխաները նման մտնոլորտում, արդյոք առողջ կմեծանան, թե հակառակը, երբ որ ասի ուժեղ կացեք, պինդ կացեք, հայրը ընդեղավ, պահում, ես թիկունքն եմ պահում, ամեն ինչ իրար հետ կազմակերպված, կարող են գնալ առաջ։ Առաջին հերթին, այո, ես նշեցի, որ շատ ճիշտ է, պետք է չնվնվալ անկախ ամեն ինչից, բայց միևնույն ժամանակ ինն էլ վիճակի պիտի լինի, չէ՞ անելու։ Պետքանը պետք է կարողանալ։ Միքին պատրաստ է, ուժեղ է այդ իրավիճակը իր ձեռքերում պահելու, մեկը ոչ, դրա տարբերությունն էլ կա, ու այստեղ ի վերջո մտկերի փոխանակումը մենք մեր համար չենք անում, մեր բախումներն ու մեր տեսակետներն ներկայացնելը միայն ձեզ համար է, մեզանից յուրաքանչյուրը իր կարծիքն արտահայտում է, որ դուք ընտրության հնարավորություն ունենաք դրանից, եթե ձեզ համար ընդունելի է ոչ այս, ոչ այս, ոչ էլ նույնիսկ ձեր տարբերակը, կարող եք ընտրել մեկ այլ ճանապարհ, դա եւս հարցի լուծում կարող է լինել։ Վարձակալական տան մասին եմ անպայման վերջում ուզում խոսել, այդտեղ խնդիրներ կան, թե ոչ, որտեղ որ դուք ապրում եք։ Հիմա այս պահին, որտեղ որ ապրում ենք, Արամուսում, չէ, նորմալ կահավորած, ամեն ինչ նորմալ տվել է տանտերը, շատ շնորհակալ ենք, նորմալ ազնվորություն է։ Պետությունը հոգում է վարձավճարի հարցով։ Որ ամուսնս Արցախից եկել է, թե իր փաստացի ինքնդեղի գրանցում ունեցի Արցախում, որ կարողանա այնտեղ աշխատի։ Հիմա պետությունը հոգում է վարձավճարի։ Տանվարձը չի տալի պետությունը։ Այս արցախցիներին աջակցություն, որ տրամադրում է, 40+10 ծրագիր կա, մեզ էդ են աջակցել։ Ճիշտ ասած, որքանով ես գիտեմ, եթե նա հիմա ծառայում է, իր վարձակալության այդ ձեր պայմանագիրը պետքա ներկայացնեք, որպեսզի հաճույք ստանա։ Արցախից որ վերադարձել է, կարծես մենք բոլորս այդպես գիտենք։ Դա օրենքով է կարգավորված։ 3 ամիս հետո եւ կառավարության համապատասխան որոշում կա։ Վարձավճարի մասով պետությունը փոխհատուցում է ձեր ծախսերը։ Ամենայն դեպս պետք է փոխհատուցի ձեր ծախսերը։ Փոխհատուցի։ Կարողա տեղեկացված չեք, որ եկել է նոր ինքը, տեղափոխվել է Վարդենի։ Տեսեք, Արցախը հասկացան, ինքը եկավ, դարձավ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության համակարգի զին ծառայող։ Այդ ժամանակ դուք ձեր վարձակալության պայմանագիրը, հիմա մենք այս պահին չգիտենք, պետքա փոխանցի, թե չէ, ինքը նոր տեղափոխվել է։ Չէ, վարձակալության պայմանագիրը պետք է ներկայացնեք, որպեսզի փոխհատուցի պետք։ Դիմում գրի կծի պայմանագրի պատճենը, ասի փոխհատուցեք, ըստ պատասխանի կորոշվի, միաժամանակ նաև այնտեղ հերթացուցակներ կան, բնակարանային պայմանների բարելավման կարիք ունեցողների, իհարկե դա հերթացուցակը, աստված գիտի երբ հերթը կգա, բայց պրակտիկայում ովքեր որ օրինակ վաղուց գրանցվել էին, հիմա process կա ֆինանսական հատուցում տրամադրելու, այսինքն սոցիալական արտոնություններից, որոնք որ հնարավոր են, պետք է հետաքրքրվել ու օգտվել, ու այդպես պետք է տրամադրվել, ակտիվ օգտվել, ինչը որ ձեզ հասանելիքն է։ Նորից ուզում եմ շեշտել մի բան։ Այն ամենը, ինչ դուք լսում եք այստեղ, կարող եք օգտագործել։ Կարող եք լսել, պահել պահոցում եւ մի օր օգտագործել։ Կարող եք ընտրել այլ տարբերակ։ Որոշումը ձերն է։ Մենք ընդհանրապես ուզում ենք, որ դուք նախ եւ առաջ վերջապես ժպտակ, դա լինի հետևանք երջանկության եւ ձեր երեխաները ունենան լավ մանկություն։ Մենք էլ ենք։ Սա այն ամեններ, ինչի համար մենք բոլորս կարծես այսօր փորձում էինք պայքարել։ Իսկ վերջում հիշեցումը չի խանգարի, ցանկության դեպքում նաեւ օգնեք այս ընտանիքին, այսօր այսքանը, կհանդիպենք ցտեսություն։